Սանա Ղուկասյանն եմ, սովորում եմ Երևանի ֆիզմատ ավագ դպրոցում։ Արդեն ընդունվել եմ համալսարան, ամերիկյան համալսարան, համակարգչային գիտություններ։ Ես ինքս միշտ հետաքրքրված եմ եղել քան ակադեմիայի գործունեությամբ եւ գիտեմ, որ այն տեղայնացնում է տարբեր առարկաների մասին հոլովակներ։ Ես նկարում եմ ֆիզիկայի մասին հոլովակները հայերեն տարբերակով։ Հիմա մի փոքր խոսենք ֆիզիկայի մասին։ Ինչ է ֆիզիկան։ Ինչպես գիտենք, ֆիզիկան դա ճշգրիտ գիտությունն է, որը ընդհանրապես բնութագրում է, թե ինչպես է աշխատում տիեզերքը։ Ֆիզիկան այնքանով է կարևոր, որ մեր կյանքի բոլոր գործառույթները հիմնված են ֆիզիկական օրենքների եւ ֆիզիկական գործառույթների վրա։ Հիմնականում մեր տարիքի երեխաները շատ աշխանդվում են ֆիզիկա առարկայից, լինում են, որ խուսափում են, եւ երբ ես իմացա, որ քան ակադեմիայում կա հնարավորություն, որպեսզի նկարեմ ֆիզիկայի մասին հոլովակներ, դա ինձ շատ ոգևորեց, քանի որ ես միշտ հետաքրքրված եմ եղել ֆիզիկայով։ Ֆիզմատ դպրոցում մենք անցել ենք մասնագիտացված ֆիզիկա եւ հիմնականում շատ խորացված գիտելիքներ եմ ձեռք բերել, եւ կար հնարավորություն, որպեսզի ես սկսվե երեխաների հետ եւ իրենց ցույց տայ, որ դա բարդ առարկա չէ։ Ամեն ինչ շատ պարզ է, եթե դու սկսում ես հասկանալ, ամեն ինչ փոքր հասկանում ես, եւ ընդհանուր առմամբ դա լինում է շատ հասկանալի եւ հեշտ։ Եվ իրականում, եթե մենք նայում ենք մեր համացանցում, եթե այլ լեզուներով, եթե մենք որոնում ենք ինչ-որ առարկայի կամ ինչ-որ նյութ, մեզ վերում է շատ մեծ ծավալով նյութ։ Սակայն ինչ վերաբերվում է հայերեն տարբերակով հոլովակներին, մենք մի փոքր կարողում ենք։ Եվ այդ պատճառով ես շատ կարևորում եմ քան ակադեմիայի գործունեությունը։ Ֆիզիկան դա այնպիսի առարկա է, որը ոչ միայն պետք է, երբ որ եթե դուք ցանկանում եք մասնագիտանալ մաթեմատիկայի, ֆիզիկայի, օրինակ համակարգչային գիտությունների մեջ, ճարտարագիտության մեջ, անգամ բժշկության մեջ է կարևոր, այսինքն ցանկացած մասնագիտության մեջ ֆիզիկան շատ կարևոր է, քանի որ նրա շնորհիվ մենք հասկանում ենք, թե ինչպես են երևույթները աշխատում, ինչպես է տիեզերքը ընդհանրապես աշխատում, ինչ է նյութը, ինչպիսի ուժ ունի, ինչ էներգիա ունի, ինչպես է շարժվում տարածության մեջ, ինչ արագությամբ։ Այս ամենը կարևոր է ցանկացածի համար, անկախ նրա մասնագիտությունից։ Հասկանալով ֆիզիկան, մենք կարող ենք մեր կյանքը ավելի հեշտացնել։ Եթե օրինակ դուք դպրոցական նյութից ինչ-որ հարցեր ունեք, ապա կարող եք մեր հոլովակները դիտել եւ ամեն ինչ շատ ավելի պարզ կդառնա։ Քանի որ մենք հնարավորինս փորձում ենք, որպեսզի հոլովակները լինեն անմիջական, կյանքից վերցրած օրինակներով եւ հեշտ բառապաշարով, որոնք հասկանալի են երեխաների համար։ Մեր կայքում բացի հոլովակներից կան նաև վարժություններ եւ տեսական նյութ։ Դուք կարող եք ուսումնասիրել դա եւ հարցերի դեպքում հետադարձ կապի միջոցով մեզ հետ կապնվել եւ ստանալ ձեր հարցերի պատասխանները։ Ողջույն, ես Երկնաբաշյան Սյուզին եմ, սովորում եմ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի երկրորդ կուրսում։ Իսկ ես Սարգսյան Գրիգորը, ինչպես եք Սյուզին, սովորում եմ Պետական Բժշկական Համալսարանում։ Ինչ են կարում են քանում։ Դե դուք չգիտեմ, ես կենսաբանության ընթալով վիդեոները համձայնագրում եմ, համթարքանում եմ եւ կամեր մոնտաժում անում։ Իսկ քո դեպքում։ Իսկ գիտությամբ քեզ ասեմ, որ ես կենսաբանության հոդվածների թարգմանիչներից մեկն եմ։ Դե ինչպես տեսնում եք, մենք ընդհանուր կենսաբանության ոլորտով աշխատակիցներ ենք եւ Սյուզանայի ընդհանուր տեքստերի հիման վրա եւ Իմ վիդեոների հիման վրա դուք կարող եք ցանկացած տարբեր տեղեկատվություններ ստանալ հենց կենսաբանության ոլորտով, սկսած ձեր դպրոցական դասերից, ավարտելով նոր ինֆորմատիվ նյութերով։ Իսկ դու ինչ ասես, Սյուզ։ Ես կասեմ, որ բժշկություն հասնելուց առաջ մեր կապը կենսաբանության հետ բավականին դեռ է եղել։ Ոչ միայն մասնակցելով դպրոցական դասընթացներին, այլև օլիմպիադաների, մենք հասկացել ենք, որ առանց կենսաբանության անհնար է հասնել բժշկական ոլորտ, միևնույն ժամանակ հասկացել ենք կենսաբանության դերը, ոչ միայն բժշկության, այլև ամբողջ շրջակա միջավայրի համար։ Ես կհամաձայնվեմ այս ուժի հետ, քանի որ մենք բոլորս էլ հասկանում ենք, որ կենսաբանություն ասելով մենք նկատի ունենք հենց կյանքը։ Ուժի բանով կյանքի մասին մենք մի շատ կարևոր բաներ մենք բաց կթողենք մեր կյանքում, կարելի է ասել։ Հետևաբար խորդ կտամ ձեզ, ինչպես նաև եթե ծնող ունենում ես տարում, խորդ կտամ դուք ասեք ձեր երեխաներին, ինչու ոչ, որ գիտական առարկաները, որոնց շարքի մեջ մտնում են նաև կենսաբանությունը, դա ուսումնասիրեն, կարևոր նույն քիմիան, ֆիզիկան, նաև աշխարհագրությունը, ինչու ոչ, չնայած չենք ասի շատ ավելի շատ գիտական, բայց ընդհանուր աշխարհի վիճակի իմանալու համար բոլոր այս առարկաները պետք է ընդգրկվեն ուսումնասիրման։ Շատ հաճախ մենք չենք պատկերացնում առանձին կենսաբանության դերը որպես մասնագիտություն։
Քանակա ձևերում ունենք միշակ այդպիսի հոդվածներ, որոնք ներածական ֆորմատի մեջ են, կներկայացնեն ձեզ կենսաբանների դերը, կենսաբանության հետ կապված մյուս բոլոր մասնագիտությունները, որոնցով երեխաները կարող են շարունակել իրենց կարիերան։ Կենսաբանությունը առանձին որպես գիտություն կարող է երեխաներին տալ մասնագիտական հիանալի հնարավորություններ։ Երեխաները կարող են ընտրել ոչ միայն բիոինժեներիայի, կենսաբանի, կենսաբանության ուսուցչի դերը, այլ նաև հետագայում զարգացնելով իրենց հմտությունները աշխատել ոչ միայն լաբորատորիաներում, հետագայում դինել ոչ միայն գիտնականներ, այլ նաև ունենալ իրենց սեփական աշխատությունները։ Ինչպես մենք բոլորս գիտենք, 21-րդ դարը հարմ է տեխնոլոգիաների դարը։ Հիմա 21-րդ դարում, երբ որ մենք արդեն ունենք տեխնոլոգիայի զարգացած մի շարք ճյուղեր, մենք գիտենք, որ կենսաբանությունը եւ ծրագրավորումը, կենսաբանությունը եւ այս բիոինժեներիա 3D մոդելինգի միջոցներով մենք այդ ամեն ինչը կարող ենք սարքել իրական։ Ինչպես նաեւ ես, քանի որ ես որոշ չափով մի քիչ ավելի քաղցր դայլով, քանի որ հիմա հիվանդեմ, բայց ցանկագրում եմ վիդեոներ, դաբար ես աշխատում եմ ինչպես կենսաբանության ոլորտով, այնպես էլ որոշ չափով տեխնիկայի հետ գործում։ Եվ այդ երկուսը իրար հետ համատրելով, ինչպես նաև այլ առարկաներ, նույն հենց ինքը ֆիզիկան եւ քիմիան եւ ցանկացած ոլորտ համատրելով, նույն այսօրվա RD տեխնոլոգիաների հետ, դու կարող ես շատ առաջ գնալ այդ ամեն ինչի մեջ։ Միանշան եմ, դերևս այն ժամանակ, երբ որ մենք էինք ավագ դպրոցում և մենք էինք ընկնած մասնագիտական ընտրության շեմին, չկային այնպիսի շատ բազմադարյան ռեսուրսներ, ինչպիսի հիմա կան, օրինակ քան ակադեմիայում։ Հիշում եմ, երբ որ պատրաստվում էի օլիմպիադայի համար, փնտրում էի այնպիսի ռեսուրսներ, որոնք հիմա ես թարգմանում եմ, ոչ մի կերպ հայերենով չէի կարող ընկնել, ստիպված սովորում էի անգլերենով։ Հիմա այդպիսի ռեսուրսները թարգմանելիս հասկանում եմ, որ հնարավորությունները նոր սերնդի համար շատ ավելի մեծ են։ Եվ միևնույն ժամանակ ընտրության հնարավորությունները եւս, քանի որ ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ արտերկրում բացվել են մի շարք այդպիսի ֆակուլտետներ, որոնք տանում են առաջ այն բոլոր ուսանողներին, որոնք ցանկանում են ավելի խորությամբ դիտարկել կենսաբանության մյուս բոլոր ճյուղերը, որոնց մասին արդեն նշած գլխորը։ Եվ այս քանի հետ մեկնել ես վստահ եմ, որ բոլորը ինչպես նաեւ ծնողները, այնպես էլ հենց դուք երեխաներ, եթե ինչ որ ցանկացած ոլորտով ինչ որ բանով հետաքրքրվում եք կամ ուզում եք այդ ամենի մասին իմանալ, ժամանակին եթե այդ ամենին շուտ ինտերնետում search արեք, փնտրեք, դուք այդ ամենը չպետք է փնտրեք անգլերենով, ռուսերենով եւ խնդիր կառաջանա, որովհետեւ եթե դուք այդ ամենը դիտապետում եք, լեզվի հետ խնդիր չունեք, ապա կան որոշներով որոնք Հայաստանում լինելով գնահատեն այդ ամենը հայերենով ուսումնասիրել։ Եվ հենց մեր Khan Academy-ի թիմը այդ հնարավորությունը ձեզ տալիս է, համ դպրոցական ծրագիրը, համ արտադրողական ծրագիրները, մենք ձեզ հնարավորություն ենք տալիս ուսումնասիրել հենց մեր հայերենի հայոց լեզվով։ Քան ակադեմիան յուրահատուկ մոտիվացիայի աղբյուր է ինձ համար, այսինքն փնտրել այնպիսի հոդվածներ, այնպիսի մասնագիտական հոդվածներ, որոնք այժմ ենք թարգմանում, այնպիսի տեսանյութեր, որոնք ձեզ կարող են ամենայն հեշտությամբ բացատրել բոլոր այնպիսի բարդ գործընթացները, ինչպիսիք են օրինակ ֆոտոսինթեզը և ֆոտոսինթեզը, այդ ամենի չի արդյունքում բոլոր աշակերտները և շատ հաճախ նաև մենք տեսագրողները և թարգմանիչները ստանում են ահռելի մեծ քանակով մոտիվացիա, որպեսզի շարունակենք աշխատել ձեզ համար, զարգացնելով Հայաստանում կրթության ոլորտը։ Մեր հոլովակները հնարավորություն են տալիս աշակերտներին յուրացնել բարդագույն թեմաները։ Մեր հոլովակների մեջ մենք ամեն ինչ ընպես ենք անում, որպեսզի նույնիսկ ամենադժվար թեման ավելի պարզ լեզվով բացատրենք, որպեսզի յուրաքանչյուր աշակերտ նստելով իր տանը կարողանա յուրացնել յուրաքանչյուրը։ Սա լավ հնարավորություն է աշակերտների համար ինքնակրթվել, ինքնազարգանալ, մեծացնել իրենց գիտելիքները, բլրացնել բացերը, որոնք իրենք ունեցել են ընդհանուր ուսումնական պրոցեսի ընթացքում։ Բայց դրանից մեր կայքը ոչ միայն տալիս է գիտելիքներ բուն թեմայի մասին, այլ նաև սովորեցնում է սովորել։ Մենք տալիս ենք իրարական գիտելիքներ, որոնք աշակերտները հետագայում կարողանան օգտագործել իրենց առօրյայի մեջ։ Օրինակ, բանաձև կամ քիմիական ռեակցիա բացատրելուց մենք միշտ նշում ենք, թե դա որտեղ է կիրառվում, որտեղ դուք հետագայում կարող եք օգտագործել, դա ծագումնաբանությունն է նշում, որպեսզի ավելի հետաքրքիր թեմաները երեխաները յուրացնեն։ Բացի այդ, մենք միշտ կապ ենք պահպանում աշակերտների հետ, պատասխանում ենք նրանց հարցերին, նրանք կարող են մեզ ուղղել յուրաքանչյուր հարց կապված թեմայի շուրջ, եւ մենք եւ մեր մասնագետները կպատասխանեն հնարավորինս դրան մատչելի։ Մեր հոլովակները երկար չեն, նրանք միջինում տևում են 5-ից 7-8 րոպե, որի արդյունքում մենք մեծ թեման բաժանում ենք մանր-մանր հատվածների եւ լավ հավեսով ձեզ ներկայացնում ենք, որպեսզի դուք էլ չձանձրանաք ու միջով վերջնա որպեսզի ամբողջությամբ այդ ամենը յուրացնենք։ Թեմաները եւ հոլովակները նայելուց հետո դուք կարող եք նաեւ որոշակի թեստեր անցնել, հասկանալու թե ինչքան է կմբռնել նյութը եւ որ նյութերի վրա ավելի լավ կլինի, որ դուք կենտրոնանաք։ Արդյունքում դա հնարավորություն է տալիս ոչ միայն ամբողջովին յուրացնել թեման, այլ նաեւ սովորել, հասկանալ թե
որ թեմաներն են ավելի կաղում, հասկանալ թե որ թեմաների վրա ավելի շատ ժամանակ է պետք հասկացնել։ Արդյունքում համադրելով մեր գիտելիքները դպրոցական գիտելիքների հետ, աշակերտը կարող է ստանալ ամփոփ պատկերացում թեմայի մասին եւ ոչ միայն ամփոփ, այլ նաեւ հետագայում կիրառական։ Անպայման մտեք մեր կարիք, ծանոթացեք մեր աշխատանքի եւ մեր նյութերի հետ։ Փորձեք դրանց հետ աշխատել եւ կտեսնեք թե ինչպիսի հրաշալի կայք է։ Ես վստահ եմ նրանք ձեզ այնքան դուր կգան, որ դուք կդառնաք մեր մշտական օգտատերերից մեկը։